Արդեն մի քանի ամիս չինացի ֆնգի ուիքենդներն այսպես են սկսվում։ Եթե ֆնգ վարելես։ Տես չնայե, որ ես չինացի եմ, ձեզից վատ հայերեն գիտեմ։ Չէ, չէ, չէ։ Ահա։ Իմ անունը Ֆնգ Յանմինգ է, ես Չինաստանից եմ, արդեն 3 տարի է ապրում եմ Հայաստանում։ Մինչև մեր երկիր գալը հայերեն չգիտեր, այսօր արդեն աշխատում է հանրային հեռուստաընկերությունում ու մարդկանց օգնում ճիշտ հայերեն խոսել։ Նյութերը ոչ թե իմ կողմից է, այլ Հայաստանի Հանրապետության լեզվի կոմիտեի կողմից է, ու ամեն անգամ ներկայացնում եմ այս նյութերը, այսինքն այդ նյութերը ինչի մասին է, որ այդ բարերի մասին, որ մենք միշտ սխալ ենք ասում այդ բարը։ Չինաստանում Հայաստանի մասին քիչ բան գիտեն, ինքն իմացավ դպրոցական տարիներին ու որոշեց անպայման պետք է այցելի։ Փոքր ժամանակ դպրոցական տարիներում մի անգամ մեր ուսուցչուհին տնային հանձնարարություն է տվել մեզ, ամեն մեկը պետք է գրի մի երկրի մասին, իսկ այն ժամանակը շատերը ընտրել է, այսինքն եվրոպական երկրների մասին կամ Ամերիկայի մասին, Կանադայի մասին, իսկ ես ընտրեցի Հայաստանի մասին։ Իրեն գրավել էին Հայաստանի պատմությունն ու մշակույթը, լեզուն ու ավանդույթները, որոշեց գալ ու ապրելով հասկանալ Չինաստանի հետ նմանություններն ու տարբերությունները։ Մեր մշակույթում կարևորում ենք ընտանիքը։ Այդքան նկատել եմ, մեր նմանություններ շատ են, բայց ամենակարևորը ինձ թվում է սա է։ Հայաստան գալով ընդունվել է Երևանի պետական համալսարանի հայ բանասիրության ֆակուլտետ։ Թեև մեր լեզուն բարդ է, բայց 3 տարում հասցրել է սերտել, ամեն օր նոր բան է սովորում։ Հիմնական գաղտնիքը շատ շփումն է մարդկանց հետ։ Հիմա վերջին կուրսում եմ, պետք է ավարտեմ, այդ մասին չխորանա էլ։ Տասատուները նայում են, ինձ կսպան է։ Մասնագիտությամբ լեզվաբան Ֆնգը Հայաստանում նաև չինարեն է դասավանդում։ Ես դասավանդում եմ չինարեն, տարբեր լեզուների կենտրոնում, նաև աշխատում եմ որպես ադմինիստրատոր աշխատող։ Ֆնգի կարծիքով հայկական խոհանոցը ավելի թեթև ու դյուրամարս է, քան չինականը, իսկ սիրելի ուտելիքը ինչպես բոլոր հայ տղամարդկանցը։ Խորովածը, հա, ազգին չի ճանաչում, տարբեր տեղերում կա խորովածը, ուղղակի Հայաստանում հայկական խորովածը վերջն է, ինքը ուրիշ համունի, այս շատ մաքուր համունի։ Հայաստանում ամենասիրելի վայրը Լոռին է։ Լոռեցիք, չէ, ահա, քանի որ բնությունը շատ լավն է, ու սենց ասեմ, առաջի անգամ այն ժամանակ, որ գնացել եմ Լոռմա մարդը, առաջի անգամ ինձ տեսնում է, անմահական տեսարան է։ Լոռեցիները, չգիտեմ ինչի, այստեղ դու մտածում ես, լոռեցիները մի քիչ միամիտ են։ Եթե դու դիտում ես, դու միամիտ ես, չէ, կատակ եմ անում։ Երազում է շրջել ամբողջ աշխարհով, շատ ճանապարհորդել, սակայն իր ապագա պլաններում Հայաստանը կարևոր տեղ ունի։ Իմ հայրենիքը իհարկե Չինաստանը, բայց բացի իմ հայրենիքից նաև մի շատ հարազատ այս աշխարհում, թեկուզ տես բաներ շատ հանգարժեք է, որ աշխարհում մի հարազատ տեղ ունես ու այնտեղ քեզ միշտ լավ է ընդունում, այդ դեպքում ես կասեմ Հայաստանը այդ երկիրը։ Ռոզա Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։